Ողջունում եմ բոլորիդ, բարի օր, բարի լույս, բարի երեկո, կախված որտեղից եք միացել կամ երբ եք դիտում այս պոդկաստը։ Այսօր կրկին շատ հետաքրքիր նյութեր ենք միասին նայելու, շատ հետաքրքիր նորություններ եմ հավաքել Twitter-ի տարբեր account-ներից։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ, եթե ցանկանում եք որևէ բանի մասին լսել, անպայման մեկնաբանություններում գրեք։ Եթե կոնկրետ Twitter account-ներ կան, որոնց կուզեք հետևեմ եւ իրենց արած post-երի վերաբերյալ մեկնաբանություններ թողեմ կրկին, անպայման թողեք, սա երրորդ հաշվով, երրորդ podcast-ի հաղորդումն է, որը ես անցկացնում եմ, եւ այսօր խոսելու ենք մոտ օրերի նորությունների մասին, դրանք քիչ չեն եղել, շատ հետաքրքիր, այսպես ասենք, customer side նորություններ կան, այսինքն ոչ միայն տեխնոլոգիական մարդկանց հետաքրքրող նորություններ, այլև կասում բոլոր մարդկանց հետաքրքիր կարող են լինել այսօրվա նորությունները։ Եվ առաջին բանը, որը կանեմ, կկիսվեմ էկրանովս, որպեսզի բոլոր տեսնեք այն Twitter-ը, որոնք ցույց եմ տալու հիմա։ Եվ խնդրեմ։ Շատ լավ։ Եվ առաջին Twitter-ը, որը պատրաստել եմ, Microsoft Teams-ի կողմից է։ Microsoft ընկերությունը ավելի ընդարձակում է անձնական հաշիվների համար ստեղծված, ուրեմն Teams account-ները, ֆունկցիոնալը։ Դուք կարող եք մտնել teams.microsoft.com, գրանցվել եւ այնտեղ անվճար գրանցվելու տարբերակը, ինչը թույլ կտա ձեր եւ ձեր ընտանիքի համար ստեղծել հաշիվներ, որոնք կարող եք, որոնցում կարող եք ազատ օգտվել վիդեո չաթից, սորական չաթից, պլանավորումից եւ այլն, եւ հիմա այս ավելի շատ, ուրեմն ֆունկցիոնալ են ավելացել, կարծես դուք կարող եք օգտվել կորպորատիվ տարբերակի նման ինչ-որ հնարություններից, ու սա իմ համար ամենատարօրինակ նորություններից մեկն է, որ վերջին օրերին Microsoft ընկերությունը վերջին շրջանում արել է, քանի որ Microsoft ունի Skype ծրագիրը, որը customer-ների համար է նախատեսված, եւ հիմա Teams-ում է ավելի online-ում այս customer-ների համար օգտագործումը, նախկինում այսպես էր, Teams-ը դա business-ի համար է, Skype-ը անձնական օգտագործման համար։ Հիմա այդ սահմանը ջնջվում է ու մի փոքր անհասկանալի է դառնում, թե որում համար է, ինչի համար է եւ այլն։ Անգից իմ մտպարություն կա, որ Skype-ից Microsoft ընկերությունը ուզում է հրաժարվել եւ անցում կատարել ամբողջությամբ Teams-ի վրա։ Բայց Teams-ն էլ որպես այդպեսին այդքան էլ հարմար չի, որովհետեւ եթե Teams-ից ենք օգտվում, նախապես պետք է գրանցվենք, տվել մարդուն պետք է մեր դիրեկտորիայում ավելացնենք եւ այլ եւ այլ։ Այսինքն այսպես մի փոքր տարօրինակ իրավիճակ է ստեղծվում, թե Microsoft-ը ինչ է ուզում անել Teams-ի հետ, ինչու է սա անում։ Կարծում եմ ավելի հետաքրքիր կլիներ, եթե Microsoft ընկերությունը Skype-ը ինտեգրեր Office ծրագրային փաթեթի մեջ եւ հնարություններ օրինակ Outlook-ում օգտվել որը Skype-ի ֆունկցիոնալից եւ հակառակը Skype-ում հնարություններ օգտվել Outlook-ի ֆունկցիոնալից, այն իմ կարծիքով անձնական ավելի հետաքրքիր կլիներ, քան այն ինչ որ Microsoft-ը անում է Teams-ի հետ։ Սակայն միշտ կոմից, եթե ընտանիքում բոլոր օֆիսային աշխատողներն եւ յուրաքանչյուր իր ընկերությունում Teams-ից արդեն օգտվում է, այստեղ կարող է հետաքրքիր տարբերակ լինել, որ ընտանիքը սկսի օգտվել Teams-ից, քանի որ արդեն ունի իր բոլոր սարքերի վրա տեղադրված Teams-ը։ Սա առաջին նորությունն էր։ Հաջորդ նորությունը Clubhouse-ի սիրահարների համար է։ Clubhouse-ը վերջապես գալիս է Android-ի վրա, մայիսի 16-ին առաջի տարբերակը, ուրեմն Android-ի համար նախատեսված հրապարակվեց, եւ այդուհետ այժմ այն հասանելի է, ուրեմն Բրիտանիայում եւ Կանադայում, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում ավելի շատ երկրներում հասանելիություն կլինի Clubhouse-ի եւ բոլորը կկարողանան օգտվել։ Ես անձամբ Clubhouse-ից չեմ օգտվում, ոչ միայն որովհետեւ iPhone չունեի, այլ նաեւ որովհետեւ անկեղծ ասած դրա իմաստը այդքան չեմ հասկանում։ Կարող եք մեկնաբանություններում գրել, եթե արդեն օգտվում եք Clubhouse-ից, եւ բացատրեք, թե որն է այդ ծրագրի հետաքրքրությունը եւ ինչպես եք օգտվում նրանից։ Ես անկեղծ ասած չեմ հիշում հիմա ինչի համար է այն օգտագործվում, միայն հիշում եմ, որ բոլորը խոսում էին այս ծրագրից եւ նորություն, որ այն ավելացել է Android-ում։ Գնացինք առաջ, առաջին նկարներն են հայտնվել Google Pixel 6-ի, այն ունենալու է այսպիսի տարօրինակ, իմ կարծիքով տարօրինակ տեսք, բայց միևնույն ժամանակ ինչ-որ հետաքրքիր էլեմենտներ կան իհարկե, ճիշտ է, գույների ինտրուդուցիան իմ կարծիքով այդքան էլ լավարված չի, բայց ցանկացած դեպքում շատերը հավանում են այս տարբերակը, եւ այն ինչպես տեսնում եք ունենալու է վերևում այս ընդգծված վառ գույն,
ապա լինելու է կամերաների շարք եւ ներքևում արդեն ավելի թույլ նույն գույնի ինչ որ վերևում էր։ Սպասենք, սպասվում է այս սարքերը աշնանը, դեռ բավականին ժամանակ կա, բայց արդեն տեսնում եք կոնցեպտային նկարներ նույնիսկ կարծես պատրաստի սարքերի։ Տեսնենք ինչ կթողարկի Google-ը եւ ինչ ցույց կտա մեզ բոլորիս։ Գնացինք առաջ։ Հաջորդը Xiaomi-ն է։ Xiaomi-ն նոր պատենտ է գրանցել, պատենտները ասեմ, որ դրանք այն գրանցումներն են, երբ որ դու որևէ գյուտ ես արել, կարելի ասել, տեխնոլոգիական կապչունի ինչ ոլորտի, որևէ գյուտ ես արել եւ գնում ես եւ այդ քո առած գյուտը, կարելի ասել, գրանցում ես, որպեսզի ուրիշները չկարողանան օգտվել, եւ Xiaomi-ն ինչ որ տեխնոլոգիա է գրանցում, որը կապված է ուրեմն մոդուլների հետ, տարբեր, ինչպես տեսնում եք, դա ուրեմն speaker USB հատվածն է, բատարեի հատվածն է եւ կամերայի հատվածն է։ Ինչպես է այն աշխատելու, ինչպես է այն ինտեգրվելու էկրանի հետ եւ այլն եւ այլն, դեռ ոչինչ հայտնի չի, միայն հայտնի որ Xiaomi-ն այսպեսի սարքի անում։ Հիշեցնեմ, որ մոդուլար հեռախոսներ մենք արդեն տեսել ենք, այդպիսի մի քանի հեռախոսներ թողարկել է LG-ն ընկերությունը, եւ եթե չեմ սխալվում, չինական մի քանի ընկերություններ են թողարկել, բայց այդ հեռախոսները այդպես էլ չունեցան որևէ պոպուլարություն մարդկանց շրջանում, եւ ուրեմն դադարեցվեց նրանց արտադրությունը։ Գնանք առաջ։ Հաջորդ հայտարարությունը կրկին արդեն մոդուլար հասումասին է, բայց կան նաև կոնցեպտուալ նկարներ։ Ես անկեղծ ասած չգիտեմ, սա պաշտոնական ինչ որ փաստաթղթի հետ է ինտեգրված եղել նկարները, թե որևէ անհատ վերցրել է ու ստացված նկարների արդյունքում նկարել է կոնցեպտը, որի նման կարող են սարքել, բայց այսպիսի տեսք մոտավորապես այն կարող է ունենալ, տեսնում եք, մի քանի կամերաների տարբերակներ, մի քանի սպիքերների տարբերակներ, եւ իրենք կարող են փոխվել ըստ անհրաժեշտության, բայց կարծում եմ այն տեսքը, ինչպես որ նկարել են այստեղ, դժվար թե լինի, որովհետեւ այս տեսքով ստանալ բարակ հեռախոս, իսկ մենք գիտենք, որ հիմա հաստ հեռախոսները այսպես չեն լայն վաճառքներ չեն ունենում, շատ խնդիր կլինի այդքան բարակ ստեղծել, չգիտեմ, չես տեխնոլոգիաները, տեսնենք ինչպես կզարգանա։ Գնացինք առաջ եւ հաջորդ նորությունը դա Samsung-ի հայտարարությունն է։ Samsung ընկերությունը աշխատում է էկրանների վրա, որոնք կլինեն ծալովի եւ իրենց տակ կունենան ուրեմն կամերա եւ ոչ միայն ծալովի կլինեն, այլեւ հնարավոր կլինի նրանց լրիվ rollable Դարի թարգմանի rollable hide-ը։ Գրեք մեկնաբանությունում, եթե գիտեք, թե ինչպես է թարգմանում rollable bar-ը hide-ն, կամ rolling bar-ը, փաթեթավորում չի, դա էլ այդպես ծալել, փաթաթել, հա։ Եվ սա շատ հետաքրքիր նորություն է, որովհետև fold հեռախոսների շարքի հետ զուգահեռ նման տեխնոլոգիան կարող է շատ հեռու տանել եւ կարող են շատ հետաքրքիր սարքեր հայտնվել, որոնց մասին մենք ֆանտաստիկ կինոներում ենք նայում այլ մոլորակայինների մասին, հիմա դրանք կարող են իսկապես իրականություն դառնալ, բայց հատկապես կարևոր է այն հանգամանքը, որ կամերան կլինի display tag, դա նոր ֆունկցիա է, որը կարող է իսկապես փոխել աշխարհում բջային սարքերի, ընդհանրապես սարքերի տեսքը եւ կառուցման ձևը։ Հաջորդ նորությունը Microsoft-ի սարքերի սիրահարների համար ավելի հետաքրքիր կարող լինել։ Microsoft-ը այս շաբաթ մի քանի կայքերում, այստեղ միայն գրված է Doorbuster, բայց ես research-ացի մոտավորապես 7 site, նո, այսպեսի վաճառքանող online խանութներում, ուրեմն մեծ ձեղճեր է արել Microsoft Duo-ի հեռախոսի համար, գները այստեղ գրված է 599, բայց ես այստեղ գտա, որտեղ 499-ն է եղել, այսինքն ավելի էժան է եղել։ Ինչի մասն է սա խոսում, սա խոսում է, որ շատ շուտով ստեսնելու ենք երկրորդ տարբերակը այս սարքի, եւ սպասենք ամառվա վերջ հավանաբար մենք նորություններ կունենանք կամ աշնանը, հիշեցնեմ, որ աշնան համար կա տեղեկություն, որ լինելու է Surface device-ների համար նախատեսված առանձին միջոցառում Microsoft ընկերության կողմից։ Սպասենք տեսնենք, թե ինչ կցուցադրի Microsoft-ը։ Հաջորդ նորությունը, որը նույնպես շատ հետաքրքիր է, այն է, որ Xiaomi ընկերությունը աշխատում է հեռախոսի վրա, որը կունենա զուգահեռ ուրեմն լիցքավորման հնարավորություն։ Ինչ է սա նշանակում։
ժամանակակից աշխարհում կապ չունի, քանի հատ ֆիզիկական բատարեի է դրած ձեր հեռախոսի մեջ, դուք մեկ գծով եք այն լիցքավորում, այսինքն լիցքավորումը տեղի ունենում մեկը պետք է լիցքավորի միջով վերջ, հետո անցնի մյուսին, հետո մյուսին, եթե մի բատարեի է, ընդհանրապես միշտ մեկ գծով է հա լիցքավորվում։ Դա նման է, եթե փողոցում լինի միայն մեկ մեքենայի անցնելու հնարություն։ Հիմա Xiaomi-ի ընկերությունը աշխատում է նոր տեխնոլոգիայի վրա, որը թույլ կտա միաժամանակ երկու գծով լիցքավորել։ Կրկնակի արագ լիցքավորել սարքը, եւ սա հոդվածում, եթե նայեք, խոսում է, որ միջև 120 ուրեմն վատ արագությամբ զորությամբ կարող է լիցքավորել, ինչը նաեւ բարձրացնում է արագությունը լիցքավորման, ինչը շատ-շատ կարծում եմ մեծ արագություն է։ Հիշեցնեմ, որ ուրեմն Apple MacBook Pro 16-ը, Apple-ի ամենամեծ նոթբուքները 100 վատով են միայն լիցքավորվում։ Այսինքն ստացվում է, որ հնարավոր է նույնիսկ դրանից ավելի բարձր լարմամբ ուրեմն լիցքավորել հեռախոսը, եւ դա թույլ կտա որոշ այդպես մեկնաբանություններում խոսվում էր միջև ուրեմն 20 րոպե 100%-անոց չարջ անելու լիցքավորելու հնարության մասին։ Գնանք առաջ, հաջորդը ուրեմն խոսենք Lucky Blocks application-ի մասին, հայկական արտադրության application-ը, ընկերներս են այն ուրեմն ստեղծել, մտնում ենք Google Play, այն Google Play-ի համար է նախատեսված, գրում ենք Lucky Blocks, բերում ենք, Tetris-ի նման հետաքրքիր խաղ է, հայկական արտադրությունը եկեք աջակցենք ոչ միայն ֆիզիկական աշխարհում, այլև վիրտուալ աշխարհում, եթե սիրում եք այսպես խաղեր, ուրեմն անպայման բեռնեք, օգտագործեք, խաղացեք, եւ ձեզ կարծում եմ դուր կգամ։ Հաջորդ նորությունը դա Huawei-ից է, որը 3 ուրեմն հունիսի 10-ին, մայիսի 19-ին արեց իր պրեզենտացիան սարքերի, եւ բազմաթիվ սարքեր է թողարկել, հիմա խոսելու ենք հենց այդ սարքերի մասին, եւ առաջին սարքը այսպես մեծ աշխատանքային էկրանն է, հայերեն չգիտեմ ինչպես կարելի է նրանց անվանել, smart desk-եր են, հա, իրենք, որոնք նախատեսված են օֆիսային աշխատանքի համար, այն կոչվում է idea hub, Huawei idea hub, եւ թույլ կտա օֆիսներին ունենալ մեծ էկրան, որի վրա դրված է processor, որը կարող է ինքնուրույն աշխատել, եւ ուրեմն տարբեր application-ների վրա աշխատեցնել։ Շատ սա առաջին սարքն էր, որի մասին ուզում եմ խոսել, ներողություն խնդրում կապի ընդհատման համար։ Հաջորդ սարքերի շարքը, հա, այսպես սկսենք, որը թողարկել է Huawei-ը, առաջինը իր բաց 4-ն է, որը ունի այսպիսի տեսք։ Տեսնենք, կարող ենք զում անել։ Այո, շատ նման է Apple ընկերության earbud-երին, ականջի այդ ականջակալներին անլարս, եւ գինը 999 յուանե, անկեղծ ասած չգիտեմ իր գինը դոլարով ինչքան է գալիս, եկեք հենց հիմա փորձեմ Google անել ու տեսնել, թե ինչ արժի այս սարքը։ Շատ լավ։ Սա յուանով չի գրված, մի րոպե։ Չէ, յուանով եմ։ Ես խալվում եի նշանը։ Շատ լավ, ուրեմն գալիս է մոտավորապես $155, մոտավորապես, ինչը գրեթե նույն Apple-ի ականջակալների գնին է, հետաքրքիր ստրատեգիա է, որակապես կարծում սպասենք մոտ օրերին կլինեն բազմաթիվ review-ներ, տեսնենք ինչ որակով կլինեն դրանք։ Հաջորդը MateView-ն և MateView GT-ներն են, որոնցից յուրաքանչյուրը մեծ, շատ մեծ մոնիտորներ են, իդեպ ասեմ, եթե փնտրեք, բավականին արդեն review-ներ կան ինտերնետում, մեկը ուրեմն, եթե չեմ սխալվում, 27 ինչ լայնության է, մյուսը 32 կամ 34, այսինքն բավականին մեծ են երկուսն էլ, եւ գները կրկին եկեք փնտրենք, տեսնենք, թե ինչ
չարժի։ Ուրեմն փոքր տարբերակ արժի $730, մեծ տարբերակ արժի ուրեմն կարծում հակառակն եմ ասում։ Մեծ տարբերակ արժի $720 եւ փոքր տարբերակը $560 մոտավորապես։ Նաեւ թողարկվել է MateBook 16-ը, որը համարվում է իսկապես նոթբուքների, Windows նոթբուքների աշխարհի լավագույն նոթբուքային շարքը, հա, MateBook-ը համարվում է լավերից մեկը, եւ կրկին տեսեք, իրենք էլ են AMD, հա, կարծես թե անցել, թե սա Intel-ի, չէ, երևի Intel-ի մոդելը պրոցեսորային համարը 5600H եւ 5800H եւ ներքևում 5500U 5700U։ Տեխնիկապես ես անկեղծ չեմ ձեր հասցրել ցանոթանալ, որովհետև առավոտյան են տվյալները հայտնվել, բայց կփորձեմ մյուս մեր հանդիպման ժամանակ ավելի մանրամասն պատմել սարքերի մասին։ Նաև հեռուստացույցներ եւ smart ուրեմն բենդերը թողարկել Huawei ընկերությունը, եւ դրանք 55 եւ 65 էկրանի անկյունագծով, ուրեմն Huawei SE series հեռուստացույցներն են, եւ 55 եւ 85 անկյունագծով Huawei We series-ներ են, որ ինչպես տեսնում եք, առաջինը դա smart սարքեր չեն, երկրորդը smart են եւ ունեն 4.16 եւ 4.64 GB հիշողություն համապատասխանաբար։ Այստեղ կան iWare 2-ը, ենթադրում եմ, որ սա ականջակալի ինչ-որ տեսակներ են, router H6-ը, որը router է, եւ Children Watch 4X-ը, որը ձեռքի ուրեմն ժամացույցներ են։ Սա է պատրաստել ձեր համար, որպեսզի ցուցադրեմ այն նորությունները, որոնք այս 3-4 օրվա ընթացքում տեղի են ունեցել։ Շնորհակալություն, որ միացել եք, շնորհակալություն, որ հետևում եք պոդքասթներին։ Կհանդիպենք շաբաթվա վերջում, լավ մնացեք, բարի օր, բարի երեկո, բարի լույս, կախված երբ եք դիտում եւ որտեղից։ Հաջողություն։